Հայտավեր Անանեսյան, խնդրեմ տիկինավանսը։ Շնորհակալություն, Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով մի շարք կապիտալ շինարարությունների մեջ փոփոխությունների իրականացնելու շարքում երկու շատ կարևոր նախագիծ ենք առաջարկել։ Մեկը վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների մեր կարողությունների երկրի մեծացման մասով։ Մենք այսօր Հայաստանում ունենք գործող 6 կենտրոններ, որոնք, որ կարելի ասել, իրենց կարողությունների մաքսիմալով են աշխատում, և մեր նաև հետագա պլաններ այս ծրագիրը ընդլայնելու, ուրեմն կարևորվում է ներդրում իրականացնել նաև պետական բժշկական կենտրոնում հիմնելու վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների նոր ծառայություններ։ Պետք է նշեմ, որ եթե 2023 թվականին մեր շահառուների թիվը ընդհանուր առումով կազմել է 5441 հոգի և ծնված բալիկների թիվը եղել է 159, 24 թվականի առաջին 3 ամիսների ընթացքում արդեն շահառուների թիվը 1672 է և ծնված երեխաների թիվը 109 է։ Եվ ինչպես երեկել ազգային ժողովուն նշեցի, այս տարի մենք նախատեսում ենք ևս ընդլայնելու այս ծրագրի շրջանակները, և չափազանց կարևոր է, որ ապահովենք նաև թողունակություն, չստեղծվեն հերթեր, և քանի որ այս ծառայությունները խիստ կապված են նաև տարիքային շրջանակների հետ, մենք մեր քաղաքացիներին ըստ էության ապահովենք ծառայություններից հեշտ օգտվելը։ Երկրորդ նախագծով, պան վարչապետ, ստեղծում ենք Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում, բազմապրոֆիլ կենտրոնում, սիմուլյացիոն կրթական կենտրոն։ Սա ըստ էության նման մասշտաբի առաջին նախագիծն է Հայաստանում, որտեղ որ հնարավորություն է ստեղծվելու նորագույն հետազոտական, վիրաբուժական, վերակենդանացման ծառայությունները սարքավորումներով հագեցված իրական կյանքի իրավիճակներում ունենալ կարողություններ, որ մեր թե ռեզիդենտները, օրդինատորները սովորելիս կարողանան զարգացնել իրենց գործնական հմտությունները և ավարտելուց ունակ լինեն արդեն պացիենտների հետ անմիջական աշխատելու, և նաև ապահովենք մեր լիցենզավորման, անհատական լիցենզավորման համար օբյեկտիվ գնահատման միջավայր։ Այս կենտրոնում, ինչպես նշեցիք նախորդ հարցի շուրջ, մենք անվտանգ պայմաններ ենք ստեղծելու, սովորելու, սխալվելու, նույն վիրահատական միջամտությունը բազմաթիվ անգամներ կրկնելու, օբյեկտիվ գնահատվելու այդ ուրեմն ծրագրային նաև լուծումների շնորհիվ, և ի վերջո ուրեմն չսովորելու պացիենտների վրա, այլ պատրաստ լինելու պացիենտների հետ աշխատելու։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմելու է 550 միլիոն դրամ, և մենք 2025 թվականից պատրաստ ենք լինելու արդեն այս կենտրոնի դռները բացել ոչ միայն տվյալ բժշկական կենտրոնում աշխատող, սովորող ուսանողների համար, այլ այն հանրապետական նշանակության է լինելու։ Այսքանը խնդրում ենք հաստատել։ Շնորհակալ եմ, տիկին Ավանսյան, այսինքն մանեկենների վրա է լինելու այդ վիրահատություն, այսինքն սիմուլյացիոն կենտրոնը, որ վիրահատության կամ բուժման պրոցեսները կամ հետազոտության պրոցեսները իրական սարքավորումներով, բայց մանեկենների վրա է սովորելու ոչ միայն ուսանողները, այլև բժիշկները իրենց ատեստավորման պրոցեսների ընթացքում։ Նաև ես, եթե ճիշտ եմ հիշում, այս որոշման մեջ մենք նաև մի շարք բժշկական կենտրոնների կառուցման հետ կապված խնդիրներ ենք լուծում, ճիշտ է։ Այո, պարոն վարչապետ, որոշակի միջտրագրային վերաբաշխումներ ենք իրականացնում, օրինակ Աշտարակի բժշկական կենտրոնի համար հատկացնում ենք գումար վարձակալության, մինչև որ նոր կենտրոնը կհանձնվի շահագործման, բացի դրանից… Հիմա կները շինարարության ընթացքի մեջ, հա, Աշտարակի բժշկական կենտրոնը, լավ, ուրիշ… Թալինի և Չարենցավանի բժշկական կենտրոնների համար հավելյալ գումար ենք հատկացնում, ավարտելու շինարարությունները և ևս շահագործման հանձնելու համար, և Գյումրու մոր և մանկան ավստրիական հիվանդանոցի ծննդատան աշխատանքները, փորձագիտական աշխատանք իրականացնելու համար ևս որոշակի գումար ենք նախատեսել։ Եվ նաև հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոն ՊՕԱԿ-ի Արարատի, Արմավիրի մարզերի, Մասնաճյուղերի և Լոռու մարզի
Վանաձորի ինֆեկցիոն ծառայությունների համար նոր մասնաշենքերի կառուցման, շինարական աշխատանքների իրականացման համար դրամաշնորհային միջոցները ոչ բավարար լինելու, ինչպես նաև շինարարության աշխատանքների պայմանագրերով նախատեսված պարտավորությունների կատարումը ապահովելու նպատակով 360 միլիոն դրամ։ Ես Վանաձորին այցելել եմ շինարարության ընթացքում, Արմավիրին եմ այցելել, Արարատինը չեմ հիշում։ Այսինքն հիմա շինարարության ընթացքի մեջ են այս ծրագրերը և մենք պետք է ավարտին հասցնենք։ Այո, պարոն վարչապետ, մենք երեք շինարարությունների ընթացքի մեջ են, Վանաձորի մասնաշենքը 24 թվականին կհանձնվի շահագործման, և այն երկու շինարարություններն էլ Արտաշատինը էլի նախատեսվում են արդեն 25 թվականի առաջին եռամսյակի ընթացքում շահագործման ամբողջությամբ հանձնել։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մենք քանի որ այս հարցի մասին նախարարական կոմիտեում երկու անգամ երկար խոսել ենք և հաշվի առնելով, որ կրթական նշանակության հարցը այնուամենայնիվ որոշեցինք, որ քննարկում է ոչ թե տեղափոխենք 2025 թվականի բյուջետային գործընթաց նոր նախաձեռնությունների ներստեղության, այլ համաձայնվենք, որ արագ լինելու համար հիմա վերաբաշխման միջոցով կարգավորենք, բայց հենց նույն կրթական նշանակություն ունենալու տեսանկյունից չենք քննարկել այն հարցը, թե ինչու օրինակ բժշկական համալսարանի բազային հիվանդանոցում չի ստեղծվում, այլ ստեղծման Սուրբ Գրիգոր լուսավորչում, կպարզաբանեք դա Տիկին Ավանեսյան, իգուցե կրթական նշանակությունը հաշվի առնելով պետք է տեղի հարցը ևս մեկ անգամ քննարկել։ Ուրեմն Սուրբ Գրիգոր լուսավորչը բազմապրոֆիլ հիվանդանոց է, և այս սիմուլյացիոն կենտրոնը ծառայելու է ավելի շատ օրդինատորների և ռեզիդենտների կրթական պրոցեսներին, իսկ ուսանողների համար բժշկական… Տիկին Ավանեսյան կներեք, բայց կարծում եմ լավ կլինի ասեք օրդինատորն ու ռեզիդենտը ինչա։ Օրդինատորներն ու ռեզիդենտը… Հատուկ ծառայություններն էլ ռեզիդենտի ինստիտուտն են, չխառնենք մի ռեզիդենտը, մյուս ռեզիդենտի հետ։ Ուրեմն բուժական գործ համալսարանը ավարտելուց հետո սա արդեն գործնական կրթության հատվածն է, այսինքն այս ուսանողները պրակտիկ աշխատում են բժշկական կենտրոնում և տարբեր ցիկլներ են անցնում արդեն հմտանալու որոշակի նեղ մասնագիտությունների մեջ, իսկ բժշկական համալսարանում ստեղծվում են ավելի հարմարեցված սիմուլյացիոն կենտրոններ կրթական պրոցեսները իրագործելու համար, և մեր գործընկերները այս մասով ևս ունեն մի քանի ստեղծված կենտրոններ, մենք Տիկին Անդրեասյանի հետ էլ քննարկում էինք, որ այո, այս երկու ուղություններով էլ մենք պիտի շարունակենք հագեցնելու։ Եվ բացի դրանից այս նոր ուրեմն վիրահատական վիրաբուժական սարքավորումները հագեցված են շատ ավելի բարդ նեղ մասնագիտական վիրաբուժական միջամտություններ իրականացնելու համար, որոնք նաև պրակտիկ բժիշկների համար են անհրաժեշտ։ Ես կարծում եմ պետք է տեղի հարցը ևս մեկ անգամ քննարկեմ Տիկին Ավանեսյան, որովհետև մենք հատկապես խոսել ենք կրթական նշանակության մասին, հիմա նաև լրացնում ենք, ասում ենք ոչ միայն կրթական նշանակության, այլ պրակտիկ նշանակության հարցը, դա և պրակտիկ բժիշկներին կօգնի, որ ավելի հմտանան։ Եթե այդպես այն չենք, մեկ կենտրոնում անում դա, որը առանձին առողջապահական բժշկական կենտրոնն է, գուցե իր ընդհանրական նշանակությունը ընդգծելու համար պետք է ուրիշ բան մտածել։ Ես սա հարցի ձևով եմ ասում, պարոն վարչապետ, համոզված չեմ, որ մեր քննարկումը չի բերի նույն եզրակացության, ինչ որ հիմա առաջարկված է, բայց մենք քննարկելու համար կարճ ժամանակ ենք ունեցել, և այդ տեսանկյունից շատ չենք կենտրոնացել այդ տեղի որոշման հարցի վրա։ Ես կառաջարկեի, եթե հնարավոր է այդ կտորը անջատենք, ևս մեկ անգամ քննարկենք, նոր վերջնական որոշում կհասնենք։ Խնդիր չեմ տեսնում, կարող ենք այդպես անել, կամ ինչքան ժամանակ մեզ պետք կլինի եզրակացության գալու համար։ Շատ լավ, եկեք սենց անենք, պարոն Խաչատրյան, դուք քննարկեք, հետո եթե ընդհանուր հետևության չկաք, հետո ինձ կասեք, իրար հետ կքննարկենք։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, հարցը դրվում է քվեարկության առանց այդ կետի, այսինքն պայմանավորվել, բայց եկեք ժամկետ սահմանենք, մեկ շաբաթ ժամկետում այս հարցը վերջնական որոշենք, և բայց մի րոպե, այսինքն եթե այդ մեկ շաբաթվա ընթացքում այն մյուս շաբաթը նշանակում է նորից կառավարության որոշման նախագիծ պետք է դրվի շրջանառության մեջ, և… Քննարկված կողմ դեմ եղել ենք, մենք նիստ ենք, համաց։
խնդիր չի առաջանա այդ դեպքում նոր շրջանառության եւ այլն եւ այլն։